Այսօրի մարզարենի համայնքը ներկայանում է նոր զբոսաշրջային ձևաչափով։ Հունիսի 29-ին համայնքի երդին բնակավայրում կանցկացվի Տադի շորվա մշակութային փառատոն։ Ներկայացվելու է արենի համայնքի 9 բնակավայրերից գրառված եւ վերհանված հայկական ավանդական կերակրատեսակներ, ավանդույթներ, ազգային խաղեր, երգեր եւ պարեր, որոնք մեզ են փոխանցվել սերնդեսերունդ։ Ռինդ բնակավայրը կոնկրետ ներկայանալու է 10 թաղավարով, այսինքն բաժանել են Ռինդ գյուղը 10 թաղամասերի եւ յուրաքանչյուր թաղամաս ներկայացնելու է 3 ազգային կերակրատեսակ։ Փառատոնն իրականացվում է Արենի համայնքի զբոսաշրջության զարգացման հայեցակարգի ձևավորում պորտֆելային մոտեցմամբ ծրագրի շրջանակներում։ Ֆինանսավորում է Եվրամիությունը, իրագործում Արենի համայնքի պետարանն ու ՄԱԿ-ի հայաստանյան ներկայացուցչությունը։ Նախատեսում ենք արվեստագետներ, արհեստի հետ առնչություն ունեցող մարդիկ, ձեռագործ աշխատանքներ, ասեղնագործություն, նկարչություն, խաչքարերի քանդակ, փայտի վրա փորագրություններ, կավագործություն, այնտեղ ունենք նաև մեր կամավորները համայնքի, դպրոցահասակները, ովքեր իրենց աշխատանքներով են ներկայանալու։ Փառատոնի շրջանակներում կիրականացվի Ռինդ բնակավայրում գտնվող Վիմափոր եկեղեցի տանող զբոսաշրջային արահետի բացման արարողություն։ Դեպի եկեղեցի տանող զբոսաշրջային արահետ ենք հիմնել, էլի, հա, մեր ծրագրի շրջանակներում, եւ փառատոնի հետ կապելով փորձել ենք այնպես անել, որ տուրիստը մենակ մեկ օր չգա Ռինդ, օրինակ։ Փառատոնի նպատակներից մեկը պահպանել եւ հանրայնացնել ավանդական խոհանոցային մշակույթը, հայկական ավանդույթները, պատմությունը եւ մշակույթը։ Ցանկանում եմ նշել այն ոգևորությունը եւ այն ջերմությունը, որով որ օրինակ Ագարակաձոր բնակավայրում 101 ամյա տատիկը պատմում էր, թե ինչպես է ինքը գաթա թխել, օրինակ։ Ու երբ որ մենք հարցրեցինք, արդյոք կհիշեք դուք Բաղադրա Տոմսը, տածելով 101 ամյա տատիկը միգուցե չհիշել, բայց ինքը ասես մեկ շնչով ամբողջովին ներկայացրեց, թե ինչպես է պատրաստել այդ գաթան, ինչ ջերմությամբ։ Շորվա բառը հուշում է ավանդական տաքապուր, որը մեր տատիկները հաճախ էին պատրաստում։ Պատրաստվելու է տեղում, հենց պատրաստվելու է մասուրով եւ բանջարով շորվա, որը պատրաստելու ենք, այսպես այցելուներն են հնարավորություն ունենալու իրենք էլ մասնակցելու այդ շորվան պատրաստելու ընթացքին։ Արենի զբոսաշրջային զգալի ներուժունի եւ փառատոնի նպատակն է նոր շնչառություն հաղորդել ծառայությունների եւ ենթակառուցվածքների զարգացմանը։ Արենիում վերջին տարիներին ավելացել է գաստրոբակերի եւ հյուրատների քանակը։ Չեմ կարող համեմատել Արենին 10 տարի առաջվա Արենի հետ, որտեղ հիմա ենթակառուցվածքներն են զարգացել, ճանապարհներն են բարեկարգվում, այս պահին էլ մեր ծրագրի շրջանակներում իրականացվում են նաեւ օրինակ Ռինդ բնակավայր տանող, հա, ճանապարհների բարեկարգման աշխատանքներ։ Առանձին տաղավարով կներկայանան Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցները, որոնք կներկայացնեն Արցախի խոհանոցը։ Բրյուլ Մկրչյան, Լուրեր։